Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալն իր սյուժետային թեժ զարգացումներով շարունակում է պահել հանդիսատեսին ուշադրության կենտրոնում։ Սերիալի ամեն նոր դրվագից հետո քննարկումները, վերլուծությունները և ենթադրությունները լիարժեք լցնում են սոցիալական հարթակները, իսկ սոցցանցերում մեկնաբանությունների հոսքը չի դադարում։ Դիտողների հետաքրքրությունը ոչ միայն սյուժեի զարգացումների, այլև դերասանների անձնական կյանքի շուրջ է կենտրոնացած։ Հատկապես Հենրիի և Անգելինայի կերպարները մարմնավորող Լևոն Մկրտչյանի և Ռոզա Դավթյանի շուրջ։ Այսօր սերիալի պաշտոնական ինստագրամյան էջում հրապարակվել էր մի կարճ տեսանյութ նկարահանումներից, որտեղ երկրպագուները հնարավորություն ունեցան մեկնաբանություններով ուղղել իրենց հարցերը դերասաններին և իհարկե ստեղծագործական թիմի անդամներին։ Հատկապես ուշագրավ էր այն, որ գրեթե բոլոր հարցերն ուղղված էին հենց Լևոնին ու Ռոզային, ոչ միայն նրանց սերիալային, այլև իրական կյանքի վերաբերյալ։ Երկուսն էլ վերջերս ամուսնացել են ընդամենը մեկ շաբաթվա տարբերությամբ։ Այս փաստն անշուշտ մեծ աղմուկ բարձրացրեց «Վերջին զանգի» հավատարիմ հետևորդների շրջանում։ Հնարավոր է հեռանալու, նույնիսկ սերիալից դուրս գալու վերաբերյալ մտահոգությունները տարածվեցին ավելի արագ, քան պաշտոնական որևէ հաղորդագրություն։ Ավելին, Լևոն Մկրտչյանի կնոջ հրապարակած «Հայաստան, կկարոտենք քեզ» գրառումն ու օդանավակայանից արված լուսանկարը կրակն էլ ավելի թեժացրեցին, առաջացնելով ենթադրություններ, որ դերասան զույգերը գուցե պատրաստվում են տեղափոխվել արտերկիր, ինչը կարող է ազդել նկարահանումների վրա։ Սակայն ի ուրախություն հազարավոր հետևորդների, տեսանյութում դերասաններն անձամբ հանգստացրին երկրպագուներին, նշելով, որ սերիալում իրենց մասնակցությունը շարունակական է, նրանց արձագանքն անմիջական էր՝ հումորով։ «Իսկ ինչու եք նման բան մտածում», ասաց դերասանական ու ստեղծագործական թիմի անդամները՝ ժպիտով ակնարկելով, որ որևէ հիմք չկա նման ենթադրությունների։ Այս հանգստացնող պատասխանները ոչ միայն մարեցին բամբասանքները, այլև նորից վերականգնեցին վստահությունն ու սերիալին հավատարմությունը։ «Վերջին զանգը» սերիալը շարունակում է նկարահանվել ամբողջ թափով, իսկ առջևում են դեռ ամենալարված, ամենաէմոցիոնալ և անկանխատեսելի դրվագները։ Նկարահանող խումբը խոստանում է՝ շուտով կլինեն բացահայտումներ, որոնք կփոխեն սերիալի ողջ ընթացքը։ Դերասանները ևս ընդգծել են, որ իրենց ամուսնությունը ոչ միայն չի խանգարել աշխատանքին, այլ նույնիսկ նոր շունչ է տվել խաղին։ Նրանց միջև եղած վստահությունը էկրանին փոխանցվում է դիտողին, և հենց այդ իսկ անկեղծության շնորհիվ է, որ Հենրիի ու Անգելինայի սիրո պատմությունն այդքան կենդանի ու սիրելի է։ Իսկ այն հեռուստադիտողները, ովքեր անհամբերությամբ սպասում են պատմության Այսօր ամպերը շատ ջղայնացած է, բայց մենք մեր նկարահանումները ավարտել ենք։ Կենտրոնում, իսկ լարված, դրամատիկ և հուզիչ պահերը Մեր նկարահանումները շարունակվում են, շատ ուժեղ տեսարաններ ենք նկարում։ Օպա։ Սաքը զագարա արել, հասցրել ես գանձս։ Ուրա։ Ти խաղացնես մատորա, ռոզ մի հատ քովից նայ։ Всё, լավ է։ Մոնիկա լույս տանջատի։ Всё, ռեկա գնացինք, ռոզ նկարում ես, նայում ես, մեկ էլ հոп, Ֆաինան ելավ, եկավ էս կողմ նստեց, բրթելով տանում է, խնդա։ Նայ, նայ իրա, խնդա։ Հետո դե բան ցույց տվեցին։ Էն կողմ, էն կողմ վրա ցույց է, նա, նայում ես։ Վայ, ինչ սիրուն է։ Հատ քաղաքը տեսեք, ինչ սիրուն է։ Վայ, էն մեր տունն է, ձեր տունը ուր է ցույց տու։ Լավ է, ֆրացին գնա, չէ, նա կամերնիկը դու ինձ չես։ Այսօր ամպերը շատ ջղայնացած է, բայց մենք մեր նկարահանումները ավարտել ենք։ Սպասում եմ, ես պահին մտնում ենք Դինոպարկ։ Միշտ ուզեցել եմ գալ, չի ստացվում։ Շատ սիրուն է դինոները։ Հիմա այստեղ սկսում ենք։ Սիրուն է, հաստատ արժի ցերեկը գալ։ Համ էլ ես տեսել եմ, որ ստեղ ոչ է շարժում։ Համ էլ ես տեսել եմ, որ ստեղ բան են, համբուրում են դինոզավրերը։ Դինոզավրերին չկպտեք։ Okay։ Մրսում են երեխեքը, բայց շատ սիրուն տեղ ենք եկել։ Գնացինք։ Վայ, էս էլ իրանց ձագն է։ Մամա, պապան ձագն է։ Լե, բա այստեղ ձվիկի մեջից դուրս են եկել ձինոյիկները։ Հա, շատ են բան։ Արդ, լավ չի լսում stage-ը։ Գանք։ Տադամ։ Գնացինք։ Շատ սիրուն է։ Իմիջիայլոց այստեղ փորում ես լապատկաներով ցերեկը ու մեջից դուրս է գալիս դինոզավրիկի ոսկորներ։ Ես գալու եմ դա անեմ անպայման։ Շատ լավ է։ Քեզ կբերենք։ Ես կգամ։ Եղեք շատ ռեալիստիկ է։ Շատ լավն են։ Վերջացրինք նկարահանումը, վաղուց սենց հավես նկարահանում չի ունեցել այգու կարուսելների վրա։ Ու ամենաշատը ինձ դուր եկավ այդ ձինոպարկը։ Շատ լավն է, անկեղծ, եթե ունեք ճուտիկներ, բերեք, եթե իհարկե չեն վախենա, որտեղ շատ ռեալ են սարքած, բայց այն տարիք երեխան որ չի վախենա, հաստատ արժի գա տեսնի այդ այգին։ Էդ ո՞նց է սարքում։ Տալիս ենք ինչպես Նկար։ Էդի հարուստ է, Աննան հատ Ոնց ա մեզ պետք։ Աննան տաքսում մեջ Ոնց դու կասես։ Վանգելի է։ Նկարահանում ենք, շատ բարդ տեսարաններ ենք ստացի։ Ու դե բարդ են, չէ՞ ձեզ։ Հա, լրիվ Խաղարկային։ Խաղարկային է։ Նենց որ դուք նայելու շատ հետաքրքիր սերիաներ ունեք։